This is AO trauma seminar about pelvic surgery. It's a very important seminar because we are teaching our students how to save people's life. AO, this is an organization that teaches people around the world how to treat fractures, how to fix fractures, and it's very nice that this organization is also here in Armenia and we can share our knowledge with Armenia. В первую очередь хочу сказать большое спасибо за приглашение на такую интересную конференцию. Вы знаете, область перелома таза и вертлужной впадины – это очень специфичная область для ортопедов, травматологов в первую очередь. Не все этим занимаются, но поражает то, что на этой конференции очень много заинтересованных армянских коллег, и я надеюсь, что эта конференция будет полезной в армянской медицине. Շատ ուրախ ենք տեսնել այս տարի բազմաթիվ նոր մասնագետներ, նոր բժիշկներ, որոնք եկել են եւ մասնակցում են մեր կոնֆերանսին։ Կոնֆերանսը անցնում է շատ ջերմ, մտերիմ մթնոլորտում։ Բոլոր բժիշկները կարող են հանգիստ հարցեր տալ, կիսվել իրանց փորձով։ Մեր արտասահմանցի կոլեգաները հատուկ եկել են դրա համար։ Այսօր նաև մտնում եմ ռեկտորների կազմի մեջ, որը որ կազմակերպված է AO-ի կողմից, ու այսօր շատ կարևոր և արդիական թեմա է այնուամենայնիվ, որովհետև խոսքը գնում է կոնքի կոտրվածքների մասին, դա հիմնականում բարձր էներգիայի տրավմաներն են, երբ հիվանդները ոչ միշտ են կենդանի մնում։ Կարևոր է ժամանակին ու ճիշտ ցուցաբերել բուժօգնությունը, դրանից շատ դեպքերում կապված է այդ բուժառուների կյանքը։ Այսօր մենք ունենք մի շարք հյուրեր, ես շնորհակալություն եմ ուզում նաև հայտնել կազմակերպողներին և AO-ին։